Սիրելի ժողովուրդ, շատ հետաքրքիր իրադարձության մասնակից ենք մենք։ Ընդամենը մի քանի ամիս է, որ Սամվել Կարապետյանը քաղաքական գործընթացներին մասնակցելու հայտ է ներկայացրել։ Ընդամենը մի քանի օր է, որ ստեղծվել է պաշտոնապես Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ նախընտրական դաշինքը։ Եվ հիմա մենք այս թույլիկներին հասցրել ենք այն վիճակին, որ հիմա ընդունում են օրենք Սամվել Կարապետյանի մասին, որովհետև այդ օրենքը ուրիշ ոչ մեկի չի վերաբերում։ Մինչ այժմ բազմաթիվ քաղաքական ուժեր հայտարարել են ընտրությունների մասնակցելու մասին, բայց ոչ մեկի դաշինքի անվանման մեջ անուն ազգանուն չկա։ Այլևս մեր ժողովուրդը հոգնել է կեղծ խոստումներից, պատերազմներից, պարտություններից, կորուստներից, խաբեությունից, որ մինչև հիմա բերել է այս փոքրիկ խմբակը մեր լուսավոր ժողովրդին։ Մարդիկ այլևս չեն ուզում խաբեության զոհ դառնան, այլևս չեն ուզում ապրել թշնամու ճնշումների ներքո, ուզում են ապրել ուժեղ Հայաստանում։ Եվ այս թույլիկները վախենում են ժողովրդի ուժից և իշխանությունից։ Իշխանությունը Նիկոլ Փաշինյանին կամ իր խմբակին չի պատկանում, որ նրանք որոշեն այդ իշխանության ճակատագիրը։ Իշխանությունը պատկանում է հայ ժողովրդին, և ժողովուրդը արդեն իսկ կայացրել է իր որոշումը։ Մնում է միայն մեկ օր այդ որոշումը իրավական ձևակերպելու համար, և այդ օրից են վախենում նրանք։ Այդ վախկոտները հիմա այդ դահլիճում այդ օրվա արդյունքներից են վախենում։ Նրանք միամիտ մարդիկ չեն։ Նրանք ըստ էության ամենատեղեկացված մարդիկն են։ Եթե մենք հիմա կանխազգում ենք մեր ժողովրդի հետ շփումներով, սոցիոլոգիական հարցումներով, որ այս գործընթացի առաջատարը Սամվել Կարապետյանի ղեկավարած դաշինքն է, ապա իրանք Please join us! Join us! No dictatorship! No dictatorship! No dictatorship! No dictatorship! No dictatorship! Please join us and we explain you what is happening now in Armenia. You are meeting with dictators. No any democracy in this building at this moment. Please join us. Democracy now is here. You are dealing with dictators! Ռուպերը բարձր էլի պահեք։ Սիրելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ ընդամենը մի քանի օր հետո, ապրիլի 11-ին, ժամը 17:00-ին, Ազատության հրապարակում Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքը հրավիրում է համազգային մեծ հանրահավաքի։ Բոլորին կոչ եմ անում այն մարդկանց, ովքեր ի շնորհիվ մեր լրատվամիջոցների այս պահին հետևում են մեր այսօրվա ինքնաբուխ չպլանավորված ակցիային, միանալ ապրիլի 11-ի մեծ համազգային հանրահավաքին։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։